ես սիրում եմ քեզ, այսօր դու փայլում ես, այսօր ուրիշ տեսք ունես, քեզ հաջողվում է միշտ գրավիչ լինել, այսօր շատ հմայիչ ես, ես սիրում եմ քեզ, նորաձևության աշխարում, ինչպես և իսկական սիրո մեջ, կան դու և ես, բացահայտիր քո եսը, ես հագուստի խանութ սրահ, հասցե քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 42. Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Բարձրակարգ մասնագետի միջամտությամբ ձեր մաշկը կդառնա առողջ և կունենա գեղեցիկ տեսք։ Մեզ մոտ կատարվում են մաշկի խորը բուժում, մաշկի մաքրում, տատուները և այժմ արդեն պիրսինգ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Հասցեն քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 39 կոտորակ 1։ Հարգելի գոլեգաներ, մանկավարժներ, աշակերտներ, սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ Սուրբ Ծննդյան տոների և Ամանորի կապակցությամբ։ Գեղեցիկ այս առիթները թող յուրաքանչյուրիս կյանքում սկիզբ դնեն հաջողությունների, նոր մտահղացումների և ծրագրերի իրագործման, և 2017 թվականը դառնա լավ իմաստով ամենահիշարժան տարեթվերից մեկը։ Մաղթում եմ խաղաղություն մեր երկրին և առողջություն բոլորին։ Ցանկանում եմ ջերմ խոսքեր հղել մեր սիրելի աշակերտներին, որոնց ձեռքերում է մեր վաղվա օրը։ Ձեզ ցանկանում եմ ուսման մեջ մեծ հաջողություններ, ուզում եմ նաև վստահ լինեք, որ մեր ջանքերը կենտրոնացված են, որպեսի դուք որակյալ կրթությունից զատ գիտելիքներ ստանաք լավ պայմաններում և առաջավոր մանկավարժներից, եւս մեկ անգամ շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ, եղեք սիրված ու գնահատված։ Վանաձորի 17-րդ ավագ դպրոցի տնօրեն Թամարա Սաղաթելյան։ Սիրելի վանաձորցիներ, հարգելի հայ ժողովուրդ, ջերմորեն շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Հիրավի 2016 թվականը հաջողություններով և դժվարություններով լի տարի էր։ Հաջողություններ, որոնցով հպարտացանք ու պատրաստվում ենք ավելացնել դրանք, և դժվարություններ, որոնցից յուրաքանչյուրս համապատասխան դասեր քաղեցինք, և պետք է գալիք տարում բացառենք դրանք։ Անկախ նշվածներից պետք է լծվել սիրով ու ջերմությամբ և բարձր տրամադրությամբ դիմավորել նոր 2017 թվականը։ Մաղթում եմ ձեզ առողջություն, բազմաթիվ հաջողություններ ու վերելքներ, թող գալիք տարին լինի միայն խաղաղության ու առկա դժվարությունների հաղթահարման տարի, լավատեսությամբ և մեծ սպասումներով, եւս մեկ անգամ շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ, եղեք երջանիկ։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Սեյրան Խամբարյան։ Հարգելի համակարգացիներ, հայրենակիցներ, պատմություն դարձավ եւս մեկ տարի, որը լի էր լավ եւ վատ իրադարձություններով։ Վերջին իմաստով մեր հասարակության գլխավոր մտահոգության առիթը քարոդիա պատերազմն էր, որը իր թողած անջնջելի հետքից զատ նաեւ եւս մեկ անգամ համախմբեց հայությանը, եւս մեկ անգամ ցույց տվեց մեր միասնականության ուժը։ Շնորհավորելով Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, նախ եւ առաջ մաղթում եմ, որ 2017 թվականը լինի խաղաղության տարի։ Մեր երկրի անվտանգությունը հսկողներն էլ լինեն առողջ ու բարով վերադառնան իրենց տները։ Թող նոր տարին իր հետ բերի ոչ միայն սեր ու ջերմություն, այլև բարօրություն ու առողջություն բոլորիս։ Տարեմուտի ողանջները ազդարարեն խնդիրների հաղթահարման և նպատակների իրականացման սկիզբ։ Եղեք լավատես, երջանիկ ու հաջողակ, շնորհավոր նոր տարի։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Կարեն Պարավյան։ Սիրելի համակարգացիներ, սիրով շնորհավորում եմ ընտանեկան ու սիրելի այս գեղեցիկ տոների կապակցությամբ։ Ամանորն ու Սուրբ Ծնունդը համոզված եմ յուրաքանչյուրիս համար խորհրդավոր տոներ են, հենց այս տոներին լծվում ենք սիրով ու լավատեսությամբ, որն անշուշտ փոխանցվում է շրջապատի մարդկանց։ Մաղթում եմ, որ այս տրամադրությունն ու տրամադրվածությունը մեզ ուղեկցեն ողջ տարվա ընթացքում։ Թող առաջին հերթին խաղաղություն լինի մեր երկրին, հաջողակ լինեն հայ ընտանիքները։ Ցանկանում եմ առողջություն ու ջերմություն բոլորիդ։ Շնորհավոր նոր տարի, շնորհավոր Սուրբ Ծնունդ, եղեք հաջողակ ու թող Աստված ուժ ու եռանդ տա մեր խոսքը գործ դարձնելու։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արման Ափինյան։ Հարգելի վանաձորցիներ, հայրենակից բարեկամներ, սիրով շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։
2016 թվականը իր հետ բերեց բազմաթիվ հաջողություններ եւ մի շարք դժվարություններ։ Ցանկանում եմ, որ գալիք տարում հաջողությունները կրկնապատկվեն, իսկ դժվարությունները մնան անցյալում։ Ամենակարևորը, որ մաղթում եմ խաղաղությունն է, թող այլևս ոչ մի հայ մայր սահմանից վատ լուր չլսի եւ դարերի պատմություն ունեցող մեր անկախ Հայաստանի երկինքը միշտ խաղաղ ու կապույտ լինի։ Եղեք առողջ, հաջողակ ու երջանիկ։ Վանաձորի քաղաքապետի տեղակալ Արման Բերնեցյան։ Սիրելի վանաձորցիներ, շուտով 2016 թվականը կդառնա հիշողություն։ Վստահ եմ, նոր տարին նոր անելիքների, հույսերի ու իղձերի իրականացման տարի է լինելու։ Անցնող տարին հագեցած էր իրադարձություններով, որոնք մշտապես կմնան բոլորիս հիշողության մեջ։ Տարեսկզբին Թշնամու կողմից սանձազերծված լայնածավալ մարտական գործողությունների ընթացքում ցավալիորեն ունեցանք անդառնալի մարտկային կորուստներ, որոնց թվում նաև վանաձորցի հայորդիներն էին։ Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը բոլորիս պարտքն է, սակայն մեր պարտավորությունները միայն սահմանին եւ միայն զենքով չեն իրացվում, այլև մեր հայրենիքի ներսում ամուր եւ բարեկեցիկ կյանք ստեղծելով։ Լոռու մարզկենտրոնը գուգարած աշխարհի սիրտն է, որի ներդաշտակ զարկերը համայնքի կենսագործնեության կարևորագույն գործոնն են։ Վանաձորի առողջացման համար բոլորս միահամուր ուժերով պետք է գործենք, ձեռք ձեռքի ու սուսի տված։ Խնդիրները բազմաթիվ են, սակայն լուծելի, քանի որ կա դրանք հաղթահարելու ամուր կամք և պատրաստակամություն։ Այո, վանաձորցին արդարացիորեն դժգոհ է իր սիրելի քաղաքի ներկա վիճակից։ Սա ավելի խորն եմ գիտակցում, ուսումնասիրելով համակարգը ներսից, և ուզում եմ վստահեցնել, որ իրավիճակը ոլորտ ալ ոլորտ ուսումնասիրելուց հետո գտնելու են լուծման ուղիներ։ Համայնքային խնդիրներին գումարվում են նաև ժողովրդի սոցիալ-տնտեսական ծանր վիճակը, որի համար հաճախ վանաձորցին մեղադրում են նաև համայնքի ղեկավարին, քանի որ իրեն ավելի մոտ կանգնած է հենց նա։ Ես ուզում եմ, որ յուրաքանչյուր վանաձորցի վստահ լինի, որ իր քաղաքապետը աշխատասենյակից հրահանգներ տվող չինովնիկ չէ։ Ես ամեն վարկյան հասանելի եմ և պատրաստ եմ լսելու յուրաքանչյուրին։ Ուզում եմ, որ միասին կառուցենք մեր Վանաձորը։ Ես ձեզնից մեկն եմ և ձեր օգնության և ամուր թիկունքի կարիքն ունեմ։ Ես ականջալուր եմ նաև կառուցողական առողջ քննադատությանը։ Սիրելի համակարգացիներ, շատ կարճ ժամանակ է, ինչ ես ստանձնել եմ համայնքի ղեկավարի պարտականությունը, անկախ քաղաքական որոշակի իրողություններից և դրանց հետևանքով քաղաքապետարանի և ավականու աշխատանքների բնականոն ընթացքի խաթարումից մենք շարունակելու ենք հանդուրժողականության և փողվստահության մթնոլորտում համատեղ քայլել առաջ և կառուցել բարեկեցիկ ու բարետես Վանաձոր։ 2016 թվականի ձեռքբերումներից էին ֆուտբոլի մասնագիտացված դպրոցի և տեխնոլոգիական կենտրոնի կառուցումը, բժշկական կենտրոնի շինարական աշխատանքների հիմնական մասի ավարտը։ Այս հաստատությունները նոր հեռանկար են բացելու գիտական մտքի թռիչքի, մարզական ձեռքբերումների և որակյալ առողջապահության ապահովման համար, ստեղծելով նաև նոր աշխատատեղեր։ 2017 թվականին բարեփոխումներ են սպասվում բոլոր ոլորտներում։ Գարնանը սկսվելու են Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի վերակառուցման աշխատանքները։ Վանաձորը ներառվել է զբոսաշրջային երթուղիների մեջ։ Շարլ Ազնաուրի այգում կառուցվելու է Թումո կենտրոն, տարբեր ծրագրերի միջոցով նոր տեսք են ստանալու քաղաքի զբոսայգիները։ Դեռ բազմաթիվ ծրագրեր և անելիքներ կան, որոնք մշակման փուլում են, և 2017 թվականին դրանք կյանքի են կոչվելու մանրամասն ուսումնասիրությամբ և խնդիրների քայլ առ քայլ հետևողական լուծմամբ։ Մենք հավատում ենք Վանաձորի լավագույն գալիքին։ Սիրելի վանաձորցիներ, թող 2017 թվականը լինի խաղաղության, բարեկեցության, ընտանեկան երջանկության տարի։ Ուզում եմ, որ սերն ու միաբանությունը բոլորիս ուղեկիցները լինեն, միասին շենացնենք մեր քաղաքն ու մեր երկիրը։ Աստված մեզ բոլորիս պահապան։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Մենք
պատրաստ ենք հարգելի հեռուստադիտողներ, ուրախ ենք տեղեկացնել, որ արդեն այս նախագծի շրջանակներում եղել ենք Լոռու մարզի 4 քաղաքներում, քաղաքների անունները կասի Դիանա։ Եղել ենք Տաշիրում, ունենք աղջիկ, եղել ենք Ստեփանավանում, ելի աղջիկ, Սպիտակում նորից աղջիկ եւ Ալավերդի քաղաքում տղա ենք ունեցել։ Հիմա Վանաձորում ենք ու չգիտենք ում ենք ունենալու։ Այո, Վանաձորի բժշկական կենտրոնում ենք, շարունակում ենք նախագիծը, որը միտված է այսպես 2017 թվականին մաղթելու, որ շատ լինեն մեր մարզում եւ մեր հանրապետությունում ծնունդները, եւ իսկապես մենք շատ բարձր տրամադրությամբ շարունակում ենք, մենք Ալավերդուց հետո շատ երկար սպասեցինք, որ մեզ զանգահարեն ու ասեն, որ Վանաձորում եւս արդեն ծնունդ կան կաով լույսաշխարը բերել իր փոքրիկին։ Եվ մենք սպասում ենք բժիշկներին, հավանաբար նրանք շուտով մեզ կասեն, թե ով է այստեղ լույս աշխարհի եկել։ Մինչ այդ հիշեցնեմ, որ սա Եռակողմ համագործակցության արդյունք է՝ Տրոյա Կրեդո, Լոռու մարզպետարան եւ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Մենք այս երեք կառույցներով ցանկանում ենք ձեր տոնը դարձնել առավել հետաքրքիր։ Եվ մինչ այստեղ այլ մանուկների ճիչեր են լսվում, մենք սպասում ենք մեր բժիշկներին, նրանք հավանաբար շուտով կմոտենան մեզ եւ միասին կգնանք ընտանիքի անդամներին հայտնելու այդ բարի լուրը։ Իսկ թե ի՞նչ են ունեցել Պարնավալյան ու Բարոյեկի։ Շնորհավոր բոլորիս նոր տարին։ Բարեց ձեզ, շնորհավորում։ Բարեց ձեզ, ի՞նչ ունեն։ Աղջիկ։ Աղջիկ ունենք, շնորհավորում ենք, ոնց որ մեզ մոտ 4-րդ աղջիկն է մարզի 5 խոշոր քաղաքներում, 4-րդ աղջիկն է լույս աշխարհ գալիս։ Մինչ աղջկան առաջադառնալը կուզենք լսել ձեր շնորհավորանքի խոսք, ինչ եք մաղթում հայությանը ողջ։ Հայությանը առաջին առողջություն, բարեկեցություն, խաղաղություն մեր սահմանների, մեր զինվորների եւ բոլորիս հաջողություն, առողջություն։ Բոլորը մայրանան։ Այո։ Շատ բարի։ Եվ ոչկի մեր բալիկը առողջ է, ամեն ինչ կարքին է։ Առողջ, նորմալ, հասուն աղջիկ։ Շատ բարի։ Դե եւ ձեր ցուցտվությամբ եկեք միասին գնանք եւ հայտնենք հարազատներին, հավանաբար նրանք սպասում են, որ պիտի իրենց տեղյակ պահենք եւ եկեք, համոզեք։ Մեր ծննդյան նշեցեք։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Ձեզ համար բարի ծնունդ։ Շնորհակալություն։ Եկարեք սպասեք։ Շատ, շատ երկար է, 9-ամիս 9 տարի թվում։ Շատ երկ սպասում։ Դե շատ ավ, սա ամուսնուն, որպեսի լցնենք։ Մինչ ամուսնի կբացի բաժակը, ես ուզում եմ բժիշկներին հարցնել, ինչպես եք զգում ձեզ, երբ տոնական օրերին ծնունդներ եք ընդունում։ Տաճարություն կա տոնական օր եւ ոչ տոնական օր, երբ աշխատում եք տոներին։ Չլսեցի ես հարցը։ Ինչ զգացողություն ունեք, երբ տոներին եք դուք ծնունդ ընդունում ու տաճարություն կա արդյոք։ Ամեն դեպքում էությամբ չէ, բայց օրանդակությամբ, այո, դեր տոնորերի մի քիչ ավելի պատասխանատվության, մի քիչ ավելի մարդիկ ուրախանում են, մի քիչ ավելի սպասումներ կա եւ պատասխանատվությունը կրկնի կրկնապատիկ իշխան հարազատների համար, մեր աշխատողների համար։ Որտեղ իրոք արտասովոր օրերին մի քիչ ավելի պատասխանատվություն շատ է լինում։ Դրա համար տոնորերին դուք պարտադի երևի ներկայ եք։ Մենք պարտադիր, որ 24 ժամ ենք ապահովում իշխական օգտության ծառայությունը։ Այո, պարտադիր, ինչպես գինեկոլոգ, այնպես նաև մանկաբույժ ստացիոնարում հերթապահություն կատարում են։ Եվ տատիկը հուզվում է, հավանաբար դուք սկեսուրն եք։ Այո։ Հասկանում եք ձեր ուրախությունը եւ տա աստված ձեզ բազմաթիվ հպարտանալու առիթեր տա այդ փոքրիկը եւ ողջ կյանքում կարողanak նրան ձեր տատիկական ջերմությամբ հայփայել։ Շատ շնորհակալ եմ բժշկական ազնակազմից, շատ բոլորից, որովհետև երեք օր մեր ծնունդն էստեղ շատ է չարչարվել, գրիվ բժիշկներն աշխատել են, եւ շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում եք։ Շնորհավորում եմ։ Իսկ անունը կասեք մեզ։ Նանե, Նանե։ Նանե։ Ո՞վ է որոշել։ Մարգարիտից մի հատ աղջիկ է դարելացավ։ Ես իմ անունը Նարինե է, մեզ թորոս Նարինե են էլի դրել, քանի որ իր մամայի անունն էլ Նարինե, չէին կարար, այդ էլ ռելը Նանե։ Դատուկ իշխանություն ա ձեր։ Դա ոնց որ երեմ ծանոթ է։ Մարգարիտ։ Մարգարիտ։ Շատ բարի, դե ինչ, խմենք եւ մինչ դուք կհայտնեք ձեր հարազատներին այս բարի լուրը, մենք գնանք ձեր հարսիկի մոտ, որպեսզի նրան փոքրիկ անակնկալ կալ ունենք եւ նրան եւս շնորհավորենք այս գեղեցիկ առիթի կապով։ Շնորհակալություն։ Իմ ավանդական հարցը, ի՞նչ փոխանցեք ձեր կողմից։ Ի՞նչ կարա։ Ես ջան, ամենակարևորը բախտավոր առողջություն։ Այո։
Եվ քանի որ մենք Լոռու մարզի 5 փաստորեն ծննդատանն ենք եղել, սա 5-րդն է, առաջին դեպքում է, չէ, երկրորդ դեպքում է, որ պապան այստեղ է։ Նրանցած դեպքերում Հայաստանում չէին արտերկրում, այն ձեզ համար ինչ զգացողություն էր սպասել փոքրիկին եւ լսել լուրը։ Չկա, չեմ կարա բացել։ Առաջինը։ Առաջինը ինքն էլ արտերկրում եղել եւ նպատակը հատուկ եկել էր հայստեղ լինելու։ Շատ բարի, դե գնացինք։ Պապան գնացինք։ Շատ ինձ դուր եկան այդ խոսքը, այնտեղ առաջին անգամ էի լսում եւ շատ ճիշտ է, որովհետեւ տեսնում ենք հուզված տատիկի, այսպես ինքնավստահ հայրիկի, իսկապես դա մեծ ուրախություն է ամփոփելու ուրախություն, որը ըստմա հայտն ավելի շատ շփոթված էր։ Հայտն։ Եվ հարգելի ուստադիտողներ, մենք շուտով կհասնենք մայրիկին, որն է սենյակը։ Այս մեկը։ Մենք ցտում ենք արդեն պատրաստ կլինեն թե մայրիկը թե փոքրիկը մեզ ընդունելու։ Բարի ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ բարի ունենալու պատրաստությամբ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Շատ բարի։ Ինչ եք մաղթում այն մայրիկներին, ովքեր դեռ նոր պիտի այսպես լույս աշխարհ բերեն իրենց փոքրիկին, կամ այն մայրիկներին, ովքեր արդեն մեծացնում են իրենց ծաղիկներին։ Դուք գիտեք, որ մենք նոր մի քանի րոպե առաջ հանդիպել ենք ձեր սկեսուր մայրիկին եւ ձեր ամուսնուն, որ շատ հուզված են, սպասում են։ Մենք առաջին հնարավորություն ունենք ձեր փոքրիկին տեսնելու ու ասացինք, ինչ փոխանցենք հասիկին, կնոջը, ասացին, ինչ կարակ։ Ամեն ինչ, ամենալավը։ Եվ փոքրիկ ներկայացնենք, սա Երակոմ համագործակցության արդյունք է, որ մենք այստեղ ենք եւ խաղարկությամբ էինք հանձնում նվերները, բայց քանի որ 5-րդ հայցելել ենք բանակերի ծննդատուն, այսպես ձեր բախտն էլ այս նվերներն են, ինչ պիտի հանձնենք։ Սա Լոռու մարզպետ Արթուր Լավազյանի կողմից խորհրդանշական տոնածառ, որը ձեր բալիկի հետ կզարդարի ձեր համանորյա բնակարան, այո, սա Վարդանյան Նունե կոսմետոլոգիական սրայի կողմից մեկ օրվա անսահմանափակ սպասարկման կտրոն է, կարող եք գնալ եւ այսպես այդ ծննդաբերական այդ դժվարություններից հետո ավելի գեղեցկանալ, եւ սա ես Խանութ Սրահի կողմից ձեզ գեղեցիկ պայուսակ, որովհետեւ հիվանդանոցից ձեր բալիկի հագուստները այս պայուսակը տանեք։ Շնորհակալություն։ Ինչ կասեք բոլոր նորեցի մայրիկներին, ովքեր որ պատրաստվում են մայրանալ 17 թվականին։ Բոլորին ցանկանում ողջ բալիկներ, ամենակարևորը եւս մեկ անգամ։ Իսկ բժիշկների հետ ձեր կապը առհասարակ ո՞նց էր, շատ եք տանջվել։ Չէ, բժիշկային հետ կապը շատ լավ է, ես բոլորին շատ կողեմ, ու շատ օգնել են։ Մենք ձեզ մենակ թողնենք, որովհետեւ մենք դեռ ուզում ենք, ուզում ենք տոնել ամանորը նաեւ մեր տներում։ Շնորհակալություն, որ մայրացել եք, ձեր բալիկին առողջ ու երջանիկ կյանք ենք մաղթում եւ Եվ ասում եմ ձեզ հաջողություն եւ հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնում եմ իմ կողքի գեղեցկուհին Ձիանա Մարտիրոսյանը, որ հանդիսանում է Տրոյա կրեդիտով ազգային գործակալության հիմնադիր տնօրենն է, հիշեցնեմ նաեւ, որ աջակցություն հենց այդ կազմակերպությանն է եւ Լոռու մարզ պետարանի ու Ֆորտնա հեռուստագիտության աջակցությամբ է իրականացվում այս ծրագիրը, որի նպատակն է, ինչպես նշեցինք, որ 2017 թվականը լինի այսպես մանկան ճիչերի տարի, այսինքն շատ բալիկներ լույս աշխարհ կա։ Շնորհակալություն, որ ողջ օրվա ընթացքում հետևում եք մեզ, մենք աշխատում ենք ձեզ համար։ Ուզում եմ եկ արդեն 24 ժամ է աշխատում ենք, հուսով եմ, որ 17 թվականի ավարտին ու 18-ի սկզբին մենք էլի ինչ-որ հետաքրքիր նախագծով հանդես կգանք ու հերթատողը մեզ կսպասի։ Ուզում եմ, որ բժիշկներից մեկը մեզ ասեց՝ բարձր ճիչով բալիկ։ Թող բոլոր բալիկները բարձր ճիչով լինեն ու հեշտ ազատում մայրիկներին, իսկ մեր տղաները սահմանին պաշտպան կանգնեն մեզ եւ խաղաղությամբ զուսակացնեն դիմավորին։ Շնորհավորաբանորի սուրբ ծնունդ։ Շնորհավոր եւ շնորհակալություն։ Մնացեք խաղաղությամբ, ծեփեսությամբ, հարյուրից։ Թանկագին բարեկամներ, լորեցիներ, մի քանի րոպեից ժամացույցների զանգերը կազդարարեն 2017 թվականի գալուստը, եւ մենք շնորհավորանքի ջերմ խոսքեր կասենք միմյանց։
Սա է մեր մարդասեր բնույթը, և ես կցանկանայի, որ նոր տարվա սեղանների շուրջ արտահայտվող մեր բարեկամեցողությունը ուղեկցեր մեզ ամբողջ տարվա ընթացքում։ Սիրելի լորեցիներ, տարեմուտի շեմին ես կուզենայի մեզանից յուրաքանչյուրը գոհունակությամբ և վաստակած հպարտությամբ հիշի, որ մեր երկրի կենսական կարևորության բոլոր բնագավառների և ոլորտների զարգացումների մեջ յուրաքանչյուր նվաճման և ծառացած հիմնախնդիրների հաղթահարման գործում կա լորեցիներից տքնանքն ու ավանդը։ Անցնող տարում մենք հաջողություններ ունեցանք գյուղատնտեսության, արդյունաբերության, փոքր և միջին ձեռնարկատիրության, տուրիզմի զարգացման բնագավառներում, իրականացնելով կարևոր ծրագրեր, որոնք հնարավորություն տվեցին նպաստել մարզի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Դրանք կատարվեցին բոլորիս ճանադիր աշխատանքով։ Ոչ վաղ անցյալում մենք խոսում էինք միջհամայնքային Ստեփանավան Ագարա-Կոձուն ճանապարհի բարեկարգման կարևորության մասին։ Այսօր արդեն այդ ճանապարհը հիմնովին վերանորոգված է և անվտանգ երթևեկություն է ապահովում։ Ոչ վաղ անցյալում մենք խոսում էինք միջպետական Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման ճանապարհը հիմնովին վերակառուցելու, բարեկարգելու անհրաժեշտության մասին։ Այսօր արդեն միջպետական այդ ճանապարհը հիմնանորոգվում և արդիականացվում է։ Մոտ ապագայում մենք կունենանք երթևեկելու լայն գոտի ունեցող, հուսալի թունելներ ունեցող բարձրակարգ ճանապարհ։ Ոչ վաղ անցյալում մենք խոսում էինք մարզում բարվոք պայմաններ ունեցող բժշկական կենտրոն ունենալու մասին։ Այսօր արդեն մենք մտածում ենք, թե առաջիկա ամիսներին և երբ որ օրն է հարմար լինելու հանդիսավորապես բացելու Վանաձորի արդիականացված իր բոլոր ենթակառուցվածքներով ժամանակակից նորակառույց բժշկական համալիրը։ Ոչ վաղ անցյալում մենք խոսում էինք տեխնոկենտրոն ունենալու մասին։ Այսօր արդեն Լոռու մարզկենտրոնում գործում է միջազգային չափորոշիչներին համապատասխան տեխնոկենտրոնը։ Այս ձեռքբերումները վկայում են, որ մենք տարեմուտը նշում ենք ոչ դատարկ ձեռքերով, ոչ անարդյունք։ Միաժամանակ գիտակցում ենք, որ գալիք տարում ևս մեր անելիքները շատ են, քանզի ամեն նոր տարի մեկնարկների հնարավորություններ է տալիս։ Նախատեսում ենք ավարտին հասցնել Դեպետ գյուղի հարակից տարածքում Սմարտ ուսումնական կենտրոնի կառուցումը։ Նախատեսում ենք Վանաձորում հիմնել Երևանի Թումո կենտրոնի մասնաճյուղ և հավաստիացնում եմ, որ շուտով դրանք իրողություն կդառնան։ Տեղեկատվական տեխնոլոգիաների այդ երեք կենտրոններն ամբողջական շղթա կազմելով մարզի զարգացման յուրատեսակ հենասյուները կհանդիսանան, ուստի և որպես առաջընթացի տրամաբանական շարունակություն մենք որոշեցինք Լոռու մարզը 2017 թվականին հայտարարել Smart Mars, գերակա խնդիրներից մեկը համարելով տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը բոլոր բնագավառներում։ Եկող տարվանից մենք լծվում ենք անչափ կարևոր գործի, յուրաքանչյուր համանքի և տարածաշրջանի առաջընթացի հիմք հանդիսացող 2017-2025 թվականների տնտեսական զարգացման ռազմավարական ծրագրի իրականացմանը։ Համոզված եմ, որ մենք լորեցու աշխատասիրությամբ, լորեցու աշխարհաշեն կամքով կյանքի կկոչենք այդ ծրագրերը և առաջ կշարժվենք հաստատուն քայլերով։ Ուստի և մեր պապերի ու ծնողների պես եկեք մաղթենք միայն թե խաղաղություն լինի, մենք մեր աշխարհը կշենացնենք մեր ձեռքերով։ Հետևաբար, սիրելի լորեցիներ, համանորի արդիվ առանձնահատուկ և ջերմորեն շնորհավորենք մեր խաղաղության պաշտպաններին, հայոց բանակում ծառայող պաշտպանական դիրքերում և զորամասերում մարտական հենակետերում ամանորը դիմավորող մեր զինվորներին և հրամանատարներին։ Շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր հասարակական կարգ ու կանոնի պահպանության, առաջին իսկ ահազանգի դեպքում մարդկանց օգնության հասնելու, առողջապահության և նոր սերնդի կրթության դիրքերում են։ Շնորհավորենք երկար տարիների կյանք մաղթենք մեր ծնողներին, վաստակաշատ պապիկներին ու տատիկներին, նրանց սիրասուն թոռ ու ծորներին։ Շնորհավորենք բոլոր լորեցիներին,
որտեղ էլ որ նրանք հիմա գտնվում են, և բոլորին ցանկանանք բարի, շուտապույտ վերադարձ հայրենի օջախներ։ Ամանորը սիրո, բարության և սպասելիքների տոն է, ուստի մաղթում եմ, որ մեր բոլորի ընտանիքներում գալիք տարում իշխող լինի սերն ու ջերմությունը, համախմբվածությունն ու համերաշխությունը։ Մաղթում եմ աներեր հավատ մեր հայրենիքի և սեփական ապագայի հանդեպ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Սարգիս, ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել և հայտնել մեր հեռուստատեսողին, որ դու իսկապես շատ զբաղված ես, բայց միշտ իմ կողքին ես, Ֆորտունայի հեռուստաընկերության լրատվական բաժնի ղեկավար, Արմենիա հեռուստաընկերության սեփական թղթակից Լոռու մարզում և Ստեփան Ավանի քաղաքապետի մամլոխոսնակ, բայց միշտ իմ կողքին ու իմ լավ բարեկամ։ Շնորհակալ եմ Լոռու մարզպետին, որովհետև առանց նրա աջակցության մենք ոչինչի չենք հասնի։ Շնորհակալություն եմ հայտնում Ֆորտունայի հեռուստաընկերությանը, որի եթերում ենք մենք եղել 3 այսօր և վաղն ենք լինելու։ Շնորհակալ եմ մեր բոլոր մայրերին, որոնք հերոսաբար մայրացան այս գիշեր, և ուզում եմ, որ բոլոր փոքրիկները, որոնք լույս աշխարհ եկան այս ամանորի գիշերը, ապրեն ուրախ, երջանիկ ու խաղաղ երկրում։ Շնորհակալ եմ, որ մենք կարողացանք աշխատել ուղիղ ռեժիմով։ Շնորհակալ եմ մեր բժիշկներին, որոնք աշխատել են ու օգնել են լույս աշխարհ գալուն մեր մանուկներին, և շնորհակալ եմ մեր հեռուստատեսողին, որ հետևում էր մեզ։ Շնորհակալություն նաև քեզ, Դիանա Մարտիրոսյան, շնորհակալություն Տրոյա Պեդագոգազային գործակալությանը, և իհարկե շարունակելով շնորհակալությունների շարքը, շնորհակալություն նաև Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչությանը, վարչության պետ Սամվել Լամբարյանի գլխավորությամբ, առանց որոնց աջակցությամբ իսկապես այս նախաձեռնությունը, նախագիծը գուցե հնարավոր չլիներ կյանքի կոչել։ Եվ բոլոր ծննդատներում մենք ունեինք բնական շամպայն և խմում էինք փոքրիկների կենացը լույս աշխարհ գալու առիթով, այսպես ասած, այստեղ մեր շամպայնը մի քիչ անակնկալ շամպայն է, համաձայն եք, ես փորձեմ նրան ես բախվում եմ կյանքի այսպես կոչել։ Շնորհավոր ամանոր, ես շնորհավոր ամանոր, ես ծնունդ, մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։